Ողջույն։ Այսօր կխոսենք հանրության ուշադրության կենտրոնում գտնվող վերջին իրադարձությունների մասին։ Թանկացումներից մինչև պետական կառավարման մոդելի փոփոխություն։ Այսօրվա մեր զրուցակիցն է ԱԺԵԼ կուսակցությունների Դաշին խմբակցության պատգամավոր Գևորգ Գորգիսյանը։ Բարև ձեզ, պարոն Գորգիսյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Սիրով։ Պարոն Գորգիսյան, ձեր կարծիքով ինչու Ծառուկյան Դաշինքը չստորագրեց ելքի թեկնածու Արտակ Զեյնալյանի թեկնածությանը կողմ, բայց միացավ փետրվարի 16-ին կայացած արտահերթ նիստին։ Նախ արտահերթ նիստի շուրջ իրենք էլ արդեն թանկացումների դեմ իրենք էլ արդեն վաղուց դիրքորոշում էին հայտնել, թեև մեր փողոցային պայքարին չմիացան, բայց նաև այդ փողոցային պայքարի մարդկանց ինչ-որ չափով կոնսոլիդացիայի արդյունքում նրանք համաձայնվեցին նաև գնալ արտահերթ նիստին։ Նիստը տեղի ունեցավ, քննարկումները եղան, ինչքան էին կառավարության կողմի փաստարկները համոզիչ, դա ուղղակի կթողնեմ քաղաքացիների դատին, հա, որովհետև մեր համար բացարձակ համոզիչ չէին, ու նույն լսումների ժամանակ դեռևս բերած իրենց փաստարկներն էր, որ դե քաղաքացիներ ջան, մենք գիտենք, որ դժվար է, բայց պիտի գոտիները ձգեք, այդպես է հիմա ինչ անենք, օլիգարխներից չենք վերելու այդ փողը, լցնենք բյուջե։ Մոտավորապես էս էր։ Իսկ ինչու այնտեղ, երևի թե իրենց սուվերեն որոշումն է, կարող եմ ասել, ես, բայց այս պարագայում, քանի որ թանկացումների դեմ իրենք արդեն խոսել էին, ինչ-որ չափով գործողություններ արել էին, կարծում ուղղակի անհասկանալի կլիներ իրենց չմիանալը։ Այստեղ ինչ-որ չափով կրկին անհասկանալի է, որովհետև հիմա փաստացի, եթե նրանք չսատարեցին մեր թեկնածուին, փաստացի սատարում են հանրապետականի թեկնածուին, որովհետև ինչ ենք ունենում, ունենում ենք մի թեկնածու, որ անկախ ամեն ինչից անցնելու է, և չկա նույնիսկ դեբատ, չկա բանավեճ, չկա համեմատություն, ինչից ինչ ընտրեցինք, հա, կամ մի հոգի, որ առանց մրցակցության ուղղակի անցնելու է և վերջ։ Առնվազն այդ ժողովրդավարական ընտրության տարը ապահովելու համար, երկխոսություն, մրցակցություն ապահովելու համար պետք էր, որ լիներ երկրորդ թեկնածու, ես կարծում եմ։ Ըստ ձեզ, ինչ մեթոդով կարելի է կանխել թանկացումը։ Մենք արդեն օրենքի կոնկրետ առաջարկ օրենքում փոփոխությունների առաջարկ ներկայացրեցինք, որտեղ հստակ ավելի ակցիզային հարկի կասեցում էինք առաջարկում, այսինքն վերադարձ նախկինում գործող դրույքաչափերին, ու նաև ավելացած արժեքի հարկի չկիրառում դիզելային վառելիքի վրա, որը շղթայական բերում է ամեն ինչի թանկացման։ Բայց այս ամենին զուգահեռ մեր երկրում են գիտենք, հա, ինչպես է տեղի ունեմ, սովորաբար եթե կա պատճառ 5 դրամով ապրանքը թանկացնելու, 15 դրամ թանկանում է, և կոնկրետ տնտեսվարողներ ունենում են գերշահույթներ։ Կարելի է նաև լուրջ պայքար սկսել այս գերշահույթ ստացողների դեմ, բայց դա պետական պատկան մարմինները պետք է անեն, այսինքն մենք հիմա անընդհատ հնչեցնելու ենք այս բողոքի ձայնը, այսպես ասած, որ չի կարելի թողնել այս բեռը քաղաքացիների ուսերին, որովհետև քաղաքացիները առանց այդ էլ այս ծանր վիճակում կրում են երկրի բեռը իրենց ուսերին, և դա գնա ամեն անընդհատ ավելացնել, ընդ որում էլի տուժում են թափանցիկ աշխատողները, որովհետև ստվերում մնացողները, ասենք, խնդիր չունեն, խնդիր ունեն այնքանով, որ ամեն ինչ թանկացել է, բայց իրենց եկամուտների վրա դա գրեթե չի ազդում, որովհետև եթե 50,000 գրանցված էր, բայց ստանում էր 500,000, ստանալու է ստանալ 500,000, այդ 50,000 գրանցածից ստանա 1,000 դրամ ավել, ու վերջ։ Ձեր կարծիքը հանրապետական թեկնածու Արմեն Սարգսյանի մասին, և առհասարակ ինչ կարող է անել նախագահը արդեն փոփոխված սահմանադրության պայմաններում։ Սահմանադրության, այսպես ասած, զուտ օրինական լիազորությունները բավականին քիչ են, և բերվող օրենքներով, որը ստորի ավելի քչացվում են, նվազացվում են դրանք, երևի ցանկանալով նաև թույլ չտալ հակառակ բևեռի ձևավորում իդեմս որևէ ուժեղ կերպարի։ Բայց շատ բան կախված է նաև կոնկրետ անձից, որովհետև եթե անձը ցանկանում է աշխատել, ինչ-որ բան անել, հանկարծ նրանց ինչքան լծակ ունի, դրանք կամ 100%, կամ 500% կօգտագործի, կամ 0%։ Հիմա շատ բան կախված է անձից նաև։ Պարոն Սարգսյանի պարագայում, չգիտեմ, կան միջազգային շատ կապեր և այլն, ինչը կարող է օգտակար լինել երկրին, բայց այստեղ հարց է առաջանում, ինչքանով են այն երաշխիքները, որոնք իրեն տրվել են, ենթադրում եմ, որ ինքը եկել է, որովհետև կարծում եմ նրա կարգի այդ բիզնես միջավայրներում գտնվող մարդը ինչ-որ պաշտոնի կարիք չուներ, ենթադրում եմ, այսինքն նրան բերել են ինչ-որ բան համոզելով, ինչ-որ բան խոստանալով, որ այդ թույլ կտանք ինչ-որ գործողություններ անել։ Հիմա այդ խոստումները ինչքանով կյանքի կկոչվեն, կյանքի չեն կոչվի, միայն ժամանակը ցույց կտա, որ հետո մենք շատ ու շատ դեպքեր ունենք, հա, երբ
նախկինում վարչապետներ էին գալիս, այսպես կարծես թե պայծառ մտքերով, խոստումներով, որ եկել են ամեն ինչ փոխելու, բայց մի քանի ամիս հետո բոլորը, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասած, փուքսը թողում էր, հա, եւ անցնում են իրենց բնականոն այն ամենին, ինչ մենք ունենք, եւ որևէ լուրջ փոփոխություն մենք չտեսանք։ Հիմա թերահավատ չլինեմ, բայց կարծում եմ պարոն Սարգսյանի հետ նույնն էլնելու։ Ուրախ կլինեմ, եթե նա կարողանա իր դիրքը ծառայեցնել իշխան երկրի, բայց հաշվի առնելով այն համակարգը, որում մենք ապրում ենք, ես շատ լուրջ մտավախություններ եւ թերահավատություն ունեմ դրա նկատմամբ։ Երկը կունենա արդյոք վարչապետի թեկնածու։ Ճիշտ ասած դեռ չենք քննարկել, մենք ընդհանրապես ազգային ժողով մտնելու առաջին իսկ օրվանից անընդհատ ներկայացրել ենք այլընտրանքը կառավարության ցանկացած առաջարկի, ցանկացած քայլի քաղաքացիներին, եւ մեր թիրախը իշխանությունը չի, հա, մեր թիրախը քաղաքացիներն են, ցույց տալու, որ տիկնայք եւ պարոնայք, կա այլընտրանք, կա այլ ուժ, որը կարող է այդ ամենը անել եւ անել ավելի լավ։ Մենք այս մոտեցմամբ ենք ամբողջ մեր գործունեությունը ծավալել։ Վարչապետի պարագայում դեռևս չենք քննարկել, ճիշտ ասած, այստեղ մի քանի տարբեր տեսանկյուններ կան քննարկելու եւ ամեն դրական բացասական կողմեր, հետևանքներ, ամեն ինչ պետք է հաշվի առնել եւ առաջիկայում պլանավորվում է այս քննարկումները։ Քաղաքապետարանում տեղի ունեցած այս կրտուքը մեծ աղմուկ բարձրացրեց։ Ըստ ձեզ նման պայքարն արդյունավետ է եւ ձեր կարծիքը, թե երկիր ծիրանի մասին, իրենց քայլի մասին, թե հանրապետականի ավականու անդամների տղամարդկանց քայլի մասին։ Նախ ամեն պարագայում ավականիում ծեծ կրտուկ թույլատրելը դա ուղղակի, չգիտեմ, աբսուրդի ժանրից է ինձ համար։ Առավել եւս կնոջ վրա ձեռք բարձրացնելը դա, չգիտեմ, խստագույն պարսավանքի արժանի ինչ որ արարք, ինչպես կարող է տղամարդը առողջ, այսպես թիկն է, հա, նայում ես ոնց որ կարքին նորմալ տղամարդու տեսք ունեն, բայց կնոջ վրա ձեռք բարձրացնել։ Կար նաև կանանց մեղավորությունը ինչ որ չափով, չգիտեմ, ոչ թե մեղավորություն, որ իրենց վրա ձեռք են բարձրացել, այլ այդ սկանդալը ստեղծելու բանը։ Երևի թե քաղաքական ակցիա է, չնայած ես ինձ մեզ նման գործելավոճում չեմ պատկերացնում, որովհետև գիտեք, նաև դրան պետք է տրամաբանորեն հասնել, հա, եթե այդ հարցը իրենք արդեն վաղուց բարձրացրել են քաղաքապետարանում, դրել են շրջանառության մեջ, ինչ որ փուլեր անցել են եւ ոչ մի արդյունքի չեն հասել, մի գուցե նաև դա արդարացված կլներ, բայց ես ինչքանով տեղյակ եմ, նրանք որևէ այլ քայլ խնդրի լուծման համար չեն փորձել։ Եվ եթե գիտեմ, նույնիսկ այս ակցիայի նախորդ օրը արդեն ընդ որում արտադատության նախարարությունը պետք է այդ հարցը լուծեր, ոչ թե քաղաքապետարանը, որովհետև արտադատության նախարարության ենթակայության տակ է գրակատարողականը, որտեղի կոյուղաջրերը գնում են, եւ կարծեմ նախորդ օրը արդեն սկսել էին աշխատանքները։ Հաջորդ օրը մեր ավականո անդամներից մեկն էլ գնաց տեղում հետազոտի ինչ իրավիճակ է, եւ արդեն աշխատանքները գնում էին այնտեղ կառուցման։ Երկ դաշինքի մաս կազմող կուսակցությունները տարաձայնություններ ունեն կապված պայքարի մեթոդի հետ։ Այս թեմային կանդրադառնանք։ Իհարկե, տարաձայնություններ չկան, սա կրկին հերթական անգամ մամուլի ինչ-որ շահարկումներ են։ Ինչ երկ դաշինքը ստեղծվել է, տարբեր լրատվամիջոցներ, քաղաքագետներ, այսպես լուրջ դեմքով կանխատեսում են ելքի շուտափույթ փլուզումը, չգիտեմ, ինչ-որ դավադրությունների տեսություններ են հորինում, ոչինչ չկա, մեր մոտ ամեն ինչ նորմալ է փարկաստո։ Բնականաբար մենք 3 քաղաքական ուժեր ենք հավաքված, ու կան տարբեր տեսակետներ ցանկացած հարցի շուրջ, հա, եւ ցանկացած հարց մեր մոտ քննարկվում է, ցանկացած հարց մեր մոտ որոշվում է կոնսենսուսով, այսինքն բոլոր 3 ուժերը պետք է համաձայնվեն, որպեսզի ինչ-որ բան տեղի ունենա, եւ մեր մոտ այդ աշխատանքային մտնոլորտն է տիրում եւ ցանկացած հարցի վերաբերյալ։ Մենք հայտարարել ենք պաշտոնական այդ հայտարարությունն ենք, ինչի շուրջ հենց կոնսենսուս էլ կա, որ անթույլատրելի է, որպեսզի Սերժ Սարգսյանը լինի 3-րդ այսպես ժամկետով ղեկավարի երկիրը, կապչունի ինչ պաշտոնում, հա, որովհետև մենք այս ճանապարհով գնում ենք ադրբեջանացման ուղի։ Մենք երբ որ միջազգային հարթակներում Հայաստանն ու Ադրբեջանը հիմա, հենց հիմա, հենց այսօր տարբեր հարթություններից են հանդես գալիս, որովհետև մի դեպքում մենք թեկուս թվացալ, բայց ինչ-որ չափով ժողովրդավարական ինստիտուտներով ներկայանում ենք, կարողանում ենք ներկայանալ, իսկ Ադրբեջանը ներկայանում է որպես ամբողջությամբ տոտալիտար համակարգի ինչ-որ մոդել։ Հիմա մենք գնում ենք դրան, եւ եթե այսպես շարունակվի, ընդ որում նոր բերված օրենքներով ինչ է արվում, այսինքն եթե սահմանդրությամբ ասում են, որ ունենալու են խորհրդարանական մոդել,
Հիմա խորհրդարանից նույնիսկ խորհրդարանի նվաստացման process է գնում նոր բերված օրենքներով, կառավարության կառուցվածք եւ այլն եւ այլն։ Եվ մենք սուպեր նախագահականից անցնում ենք այլ ավելի սուպեր վարչապետական համակարգի։ Ընդ որում, հիմա վարչապետը նոր օրենքներով ավելի մեծ լիազորություններ է ստանում, քան գործող նախագահը ունի։ Այն կառույցները, որոնք հիմա կառավարությանը կից են, դառնում են անմիջապես վարչապետին ենթակա, այդ թվում ԱԱԾ-ն, ոստիկանությունը, եւ ըստեղ շատ տարօրինակ նաեւ շահերի բախում է, հա, առաջանում։ Ես մի քանի օր առաջ Իսրայելում էի գործողման պաշտոնական այցով, այնտեղ շատ հետաքրքիր մի process է, հենց մեր այնտեղ լինելու ընթացքում ոստիկանությունը արդեն դիմեց կառավարությանը թույլտվություն ստանալու վարչապետի դեմ քրեական գործ սկսելու համար, ինչ որ մոտ $200,000 նվերներ ստանալու թեմայի շուրջ։ Հիմա հարց է առաջանում, մեր մոտ եթե նման իրավիճակ լինի վարչապետի հետ կապված, որ կառույցն է զբաղվելու այդ հարցով, եթե բոլոր կառույցները, ովքեր պետք է զբաղվեն, վարչապետի ենթակայության տակ են։ Այսինքն մենք ի սկզբանե համարում ենք, որ վարչապետը անձեռնամխելի ինչ որ մի կերպար է, անկախ նայած, հա, ով կլինի, ես կլինեմ, դուք կլինեք, ինքը ցանկացած տեսակի վերահսկողությունից դուրս է, հակառակը իր վերահսկողության տակ է ամեն ինչ երկրում, որևէ բան առանց իր որոշման թույլտվության չի կարող լինել, ընդհանուր մինչև նախագահին վերապահված ներում շնորհելու, այսպես ասած, գործառույթը։ Հիմա գնաց կրկին վարչապետի վրա նոր բերված օրենքներով, եւ փաստացի վարչապետը դառնում է ամենակարող, ամենաթողությամբ օժտված ինչ որ մի հրեշ, կարելի է նույնիսկ այդպես ձևավորել, որովհետև այսպես հայտնի ասույթ կա, չէ՞, ասում են իշխանությունը փչացնում է, բացարձակ իշխանությունը փչացնում է բացարձակ։ Հիմա մենք այդ մարդուն, ով ուզում է լինի, հա, կլինի Սերժ Սարգսյանը, կլինի, չգիտեմ, Արմեն Աշոտյանը, ով լինի այդ պաշտոնում, ինքը դառնալու է հրեշ, որովհետև իրեն փոխզսպող որևէ մեխանիզմ չկա, որևէ մեկը չկա, որ եթե ինքը որոշի հայրենիքը ծախել, կգա այս ձեռքը կբռնի, ասի տղա ջան, ես ինչ ես անում։ Եվ այս պարագայում մենք ուղղակի շատ լուրջ վտանգի առաջ ենք դնում մեր երկիրը։ Արմեն Սարգսյանը նախագահ, Սերժ Սարգսյանը վարչապետ, այս դեպքում ինչ որ բան փոխվում է խոր նոր կառավարման համակարգում։ Կառավարման համակարգում փոխվում է դեպի վատ, ինչպես արդեն նշեցի քիչ առաջ, բայց երկրում չգիտեմ, հույսեր չկան, որ որևէ լավ փոփոխություն կլինի, որովհետև գիտեք, վերջերս ինչ որ շատ եմ հանդիպում այսպիսի հանրապետական ներկայացուցիչների տարբեր տեսակի մեկնաբանությունների, ելույթների, որ լավ չեն աշխատել, այ բաց թողումներ է եղել, ու դա այն տոնով են ասում, ոնց որ իրենք հենց երեք են եկել իշխանության, ու դա եղել է իշխանափոխության արդյունքում, մինչև այդ իրենք չէին։ Նույն Սերժ Սարգսյանը, նույն իրենց այդ ամբողջ թիմը արդեն քանի տարի է, հա, Հայաստանում ղեկավարում են երկիրը, եւ եթե ցանկություն լիներ ինչ-որ բան փոխելու, մենք երկար ժամանակ ունենք այդ փոփոխությունները տեսնելու, դեռևս Սերժ Սարգսյանի վարչապետ եղած ժամանակահատվածից, հա, բայց մենք ինչպես տեսնում ենք, կառավարող խավը, հա, նույնիսկ ուժել չասեմ, իր առաջ դրել է մի խնդիր, ուղղակի երկրի գոյատևման, երկրի զարգացման, տնտեսական հրաշքի, որևէ նման բանի ինչ-որ տեսլական չունեն այս մարդիկ, եւ սա շատ մտահոգի չէ, ինչու, որովհետեւ մենք շատ վատ վիճակում են գտնվում, հա, երկու կողմից շրջափակման մեջ, մի կողմից անընդհատ սպառնում են Երևանը գրավել, ընդհանուր մինչև, եւ այս պարագայում ուղղակի նստել ու մտածել գոյատևման մասին, սա կարող է տանել միայն վերացման։ Մենք պետք է մտածենք լուրջ, լրջագույն, մեծ քայլերով զարգանալու մասին։ Եվ քանի դեռ մենք չունենք այդ տեսլականը, մենք վտանգված ենք, մեր պետության գոյությունը վտանգված է։ Իսկ ես կառավարող համակարգը ունի ընդամենը գոյատևման խնդիրը լուծելու ունակություն, այսպես ասեմ։ Որովհետև, գիտեք, եթե նույնիսկ դրա մասին խոսակցություններ չկան ավելի, ուրեմն դա կարողանալու մասին ընդհանրապես խոսք լինել չի կարող։ Իրենք նույնիսկ ցանկություն չունեն ուր մնաց ունակություն այդ ամենը անել։ Շատ լավ, շնորհակալ եմ եւս մեկ անգամ մեր հրավերն ընդունել։ Ձեզ նույնպես։